Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ես նկարեմ կադր դնել։ Առաջնորդներից։ Նիկոլ Փաշինյանը հանցավոր չի։ Ոչ։ Նիկոլ Փաշինյանը Ինչով է։ է հանձնել 5000-ից Դուք այնտեղ եք եղել, փաստեր ունեք։ Հոկտեմբերի Նայեք, սիրելի լրագրողներ, հայտարարեց։ Եթե մերը լիներ, ոչ մեկ չէր կարող հանձնել։ Բոլորը Արցախը Իմ քրոջ որդին էլ Արցախում է զոհվել, ցավոք սրտի, մենք երկու պատերազմների Ձեր ինչ գործն է։ Ես էլ տեսեք, ես էլ քաղաքացի եմ, իրավունք ունեմ չպատասխանել ձեր ցանկացած հարցերի։ Դուք պետական Նայեք։ աշխատող եք, ներողություն։ Որ կառույցից եք դուք։ Նիկոլ Ձեր ինչ Փաշինյանի գործն է։ հորդորով եք եկել։ Հետաքրքիր է, Ոչ, քանի որ նշում ես է, իմ Ամեն կիրակի գնում եք Տեսեք, ժողովուրդ, այստեղ լինելու։ Ամբողջ համացանցով։ Այսինքն Տեր Եվ Արամի նայեք։ նախկին Տեր Արամի գրառումից Ինչու նախկին։ Որտեղ կարգալույծ է եղած Ստեփան Ասատրյանի Ում կողմից։ Այն մարդու կողմից, ով որ օծել է իրեն, այն մարդը, ով օծել է, նայել Լսեք, հանգիստ, հերթով։ Ասում եք ում կողմից։ Այն մարդու մասին խոսենք։ Ինքը օրենքի մեջ է վեհափառ կոչվում։ Այսինքն անոր Երբևէ, նայեք, երբևէ այդ բառը վերլուծել եք վեհափառ։ Փառքերից վերև։ Շատ լավ գիտեմ, հրաշալի գիտեմ, ինչիս է պետք։ Կանոնակարգով խախտված օրենքները կարող եք Շուտով կիմանաք, շուտով ամբողջ համացանցով։ Ես լսելով գիտեմ, բայց դուք փաստերով կիմանաք շատ շուտով։ Այդ փաստերը դուք եք ներկայացնելու։ Ոչ, ներկայացնողը կներկայացնի, ես շնորհակալ եմ, որ այստեղ եք եւ լուսաբանում եք այսպիսի արտառոց հրաշալի դեպք։ Ներողություն, մի ճշգրիտ Ես ողջունում եմ։ Որովհետև կարգալույծ քահանան է մատուցելու պատասխան։ Մեր համար, ժողովրդի համար նա կարգալույծ չի։ Նա մեկն է, ով որ համարձակություն կարող է խեղդեք ինձ։ Առաջ մի եկեք։ Ներողություն, մի ճշտող հարց, հա, ձեր հետ այստեղ եկած քաղաքացիները, ներողություն, հայտարարում են, որ վաղը կտեսնեք, վաղը Մի փոքր էս կողմ եկեք, ժողովուրդ, կարողանանք Դուք ևս ժողովուրդը ունեք այդ քայլել։ տեղեկությունը, որ վաղը գնալու եք Մայրաթոռը ազատելու։ Ես անձամբ ոչ մեկը Մայրաթոռ չի գնալու հատուկ ֆիզիկապես արձակելու։ Մայրաթոռը ինքը կմաքրվի, ինքնամաքրման պրոցես է սկսում։ Ձեզ հետ այստեղ ժամանած քաղաքացիներից մեկը Ես չգիտեմ քաղաքացիներից ով է այստեղ ժամանել, ես եկել եմ մեծ սրտով, մեծ ուրախությամբ ողջունելու Տեր Արամի եւ իր անցկացրած պատարագը։ Վերջապես ես ներկա եմ լինելու պատարագի, որը որ հոգով, սրտով հավատացյալ, աստվածավախ եւ աստվածասեր տեղի ունեցած ոչ հոգով սրտով չեք մասնակցել։ Այստեղ այս Սպասել եք կարգալույծ եղած քահանայի պատարագին մասնակցելու։ Ոչ, բայց շատ հույսով եմ սպասել։ Առաքելական եկեղեցու Անպայման, անպայման։ Տեր Արամի պատարագի երբևէ մասնակցել եք։ Ես տեսեք, Տեր Աննա եմ հաճախում։ Առաջ Տեր Սուրբ Հովհաննես եկեղեցի էի գնում, հիմա Սուրբ Աննա եմ հաճախում։ Կիրակի հիմա գալու եք Կիրակի ես կորոշեմ։ Թույլ տվեք սա ձեզ չներկայացնեմ։ Նոր մի փոքր ճանապարհ Հաջողություն եմ ձեզ։ կարողանանք քայլեն ժողովուրդ։ Ձեզ ոնց խնդրեմ մի փոքր էս կողմ կկանգնեք, ժողովուրդը կարողանանք քայլել։ Արգելն է, մի փոքր էս Որ դուք երևի չհասնեք։ Հա, ավելի լավա չհասնեմ այդ դպրոցը։ Երևի Աննա Հակոբյանի սկսածներից է։ Այո, հնարավոր է։ Ինչու՞ չէ, ես ողջունում եմ Աննա Հակոբյանին։